վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել է. մենք դեռևս 2021 թվականի օգոստոսին ենք հայտարարել, որ խաղաղություն է լինելու մեր գերագույն նպատակը։ Խաղաղություն է լինելու եւ այդ գերագույն նպատակը ահա իրագործված է։ Հարց է ինչու։ Ինչ գնով։ Այն գնով, որով հնարավոր էր դա իրագործել։ Այո, բազում զոհերի ու զոհողությունների գնով, բազում զրկանքների ու տառապանքների գնով, դժոխքի միջով անցնելու գնով, բայց մենք այսօր ունենք այն, ինչ դեռ ի սկզբանե եղել է մեր գերագույն նպատակը՝ պետություն, խաղաղություն, զարգացում, անսահմանափակ հորիզոն մեր առջև։ Ղարաբաղը մերն էր եւ այլևս մերը չէ, խոսույթը աշխարհակաղակական թակարդում մեր գտնվելու փիլիսոփայությունն ու հայեցակարգն է։ Իրականությունն այն է, որ Հայաստանի Հանրապետությունը մերը չէր եւ այլևս մերն է։ Մեզ համար բոլոր տարածքները հայկական վերահսկողության տակ եղել են մեր պետության, ինքնիշխանության, բարեկեցության, անկախության, անվտանգության ու ապագայի հաշվին։ Մենք դա չենք հասկացել։ Հիմա հարց. Հայաստանը մերը չէր, մերն է։ Հասկանանք, Հայաստանը, որ մերը չէր, բա ումն էր։ Ադրբեջանինը հաստատ չէր։ Ումն էր։ Ռուսաստանին, է։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը պարբերաբար կրկնում է, որ Հայաստանը եղել է ֆորպոստ մինչև 2023 թվական, այսինքն 2022 թվականին Պրագայում ստորագրել է, ասել Արցախը Ադրբեջանի եւ վերջ 23 թվականին էլ պատերազմը եղավ եւ Արցախը դատարկեց Ադրբեջանը եւ վերջապես Նիկոլ Փաշինյանն ասեց դրանով այդ պարանը մեր վզից հանեցինք, վերջ Հայաստանը այլևս կարող է անկախության հարցը իր լուծել, խանգարող ոչինչ չկա։ Եվ հիմա թվարկումը զրկանքներ, զոհեր, ավերածություններ եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն այսօր որորդ անգամ ասում է, որ Հայաստանը երբ որ ինքը դարձել է վարչապետ հեղափոխության ճանապարհով Հայաստանը ֆորպոստներ Ռուսաստանի։ Մարդիկ պարզ հարց են տալիս. ինչպես դու կարողացա Ռուսաստանի ֆորպոստում դառնաս վարչապետ։ Ռուսաստանը համաձայն էր, թե Ռուսաստանը համաձայն չէր։ Այսինքն Ռուսաստանը համաձայն էր, եթե չէր դու չէիր կարող մնալ։ Որքան հիշում եմ Ռուսաստանը մեր դեմ պատերազմ չի սկսել։ Որքան հիշում եմ Ռուսաստանը ահաբեկչական քայլեր չի արել։ Դու ես գնացել հավատարմության երթում տվել Ռուսաստանին։ Դու ես գնացել ասել ինձանից հավատարիմ ոչ մեկը չի ծառայի։ Այդ դեպքում ինչի պետք է քեզ փոխեին ցանկություն ունեն փոխելու որ։ Այսինքն դու ուզում ես ասես, որ Հայաստանը ֆորպոստ էր, գուբերնիա էր, ոնց որ ասենք որևէ մարզ Ռուսաստանի, եւ Ռուսաստանի որևէ գուբերնատոր հեղափոխություն արել, փողոցից մեկը եկել է հեղափոխություն արել եւ նստել գուբերնատորի աթոռին, լուրջ, ու Պուտինն էլ դրան համաձայն չի եղել։ Սա է։ Ու 5 տարի տենց աշխատել ես։ Ու եթե դու արյան գնով, զրկանքների գնով, տանջանքների գնով, կորուստների գնով վերջապես Ռուսաստանից անկախացել ես, բայց սասն առել ես սա որ Ռուսաստան ես գովում։ Բա հասկանանք։ Ուրեմն նշանակում այն ինչ որ կատարվել է, ոչինչ չի եղել քո կամքին հակառակ։ Եղել է Հայաստան պետության ու հայ ժողովրդի կամքին հակառակ, բայց ոչ քո, որովհետև եթե մեկը քեզ զրկանքների է դիմել, դրթել, եթե դու զոհեր ես տվել, եթե դու կորուստներ ես ունեցել, վերջապես նրանից ազատվել ես, բանավոց կարա քո բարեկամն ու եղբայրը լինի։ Էս ինչ հանելու կա, եթե մենք չգիտենք իրական պատճառը, որովհետև շարունակությունն ասեմ, որ պատկերات է։ Արդեն ազգային ժողովի կառավարություն հարցու պատասխանի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել է. Հայաստան-Ռուսաստան հարաբերություններն այսօր գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա, քան երբևէ եղել է։ Այսինքն զրկանքներից կորուստից հետո գաղութատիրական վիճակից դուրս ես եկել ու ամենաբարձր մակարդակ ունես գաղութատիրոջ հետ, որից նոր ես պրծես զոհերով ու զրկանքներով։ Ո՞վ է սրան հավատում։ Շարունակությունը նայեք Հայաստանի ու Ռուսաստանի ղեկավարների հանդիպման դինամիկաներն ու համեմատեք նախորդ շրջանների հետ։ Հանդիպումների, հեռախոսազրույցների, շփումների ու այցերի դինամիկան ինչ հարաբերություններին տալիս է առանձնահատուկ բովանդակություն։ Հայաստանի Հանրապետությունը չի մտել եւ չի մտնելու հակադրությունների մեջ Ռուսաստանի հետ։ Այսինքն չի էլ մտել, որ չի մտնելու հասկացա։ Այսինքն առանց հակադրության մեջ մտնելու ենք զրկանքներն ու կորուստները ունեցել եւ Ռուսաստանից անկախացել։ Այսինքն դա նշանակում է դա պայմանավորվածության արդյունք է։ Չէ, մենք դա գիտենք, բայց այս մարդը խոստովանական ցուցմունք է տալիս ազգային ժողովի բարձրամբյոնից։ Չի եղել Ռուսաստանի հետ հակադրություն։ Շարունակությունը մենք Ռուսաստանի Դաշնության հետ չենք վիճել, չենք վիճում ու չենք վիճելու։ Այսինքն մենք չենք էլ վիճել, հա։ Բա առանց վեճի ենք հանձնել կորուստներ ունեցել, զոհեր ունեցել, զրկանքներ կրել, ավերածություններ ունեցել։ Առանց վեճի, այսինքն ամեն ինչ եղել է խաղաղ, հա։ Բամարտիկ դա են ասում, որ սա պայմանավորված է Ռուսաստանի հետ, պայմանավորված է Ադրբեջանի հետ։ Մենք որ ասում են, դե լավ է եկելի կլինի մի բան ձեր սրտով լինի։ Հիմա ձեր սրտով ասա։ Մարդ ազգային ժողովի ամբյոնից ասում է, Ռուսաստանի հետ խնդրեմ չենք ունեցել, չենք էլ վիճել, ոչ մի բան չենք արել։ Այսինքն այն ինչ որ կատարվել է Ռուսաստանի հետ պայմանավորվածության արդյունք է եղել։ Ավելի པարզ մարդը ոնց բացատրի ձեզ։ Ներողություն։ Իսկ այլ նրա համար, որ տեսեք, հա, ռուսամետ ընդդիմադիրներ հանկարծ մտնելով այդ չանցնի, որ դուք կարաք ավելին անեք Ռուսաստանի։ Դե մենք մշտապես այդ մասին ասել ենք, բայց ասում են դե փաստ ունեք, փաստը նա ինքը ասում է էլի։ Իրանից լավ էս էլ ինչ փաստ բերեմ, որ երբեք այսպիսի լավ հարաբերությունները Ռուսաստանի հետ չի եղել։ Կարող եք պատկերացնել, որ դու եղել ես մի երկրի գաղութ եւ այդ երկրից ազատագրվել ես ու քո հարաբերությունները ավելի լավ է, քան երբևիցե եղել է։ Ոնց ես բա դու ազատակ, բայց զոհերն ինչի համար էր։ Որովհետեւ չի ասում, զոհերը Ադրբեջանի հետ կապված էր, չէ՞։ Ադրբեջանը ոնց կարելի է զոհերի համար մեղադրել։ Զոհերը անկախանալու համար էր։ Այսինքն այդ զոհը տվել ենք Ադրբեջանի հետ կռվելու ժամանակ, որ ազատագրվենք Ռուսաստանից։ Այդ զոհը դրա համար էր, կորուստները դրա համար էր։ Ու այսպիսի հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Այս են պաս
ստախոսությունն է ժողովուրդ ջան, որ փորձեցին դրանով մարդկանց աչքերին թոս փչեն, տեսեք օրենք ենք ընդունում, մենք գնում ենք Եվրոպա, բայց տեսան, որ ընտրություններից առաջ խնդիրներ կունենան, պարզ կդառնա, որ դա հնարավոր չի որ անեն, հստակ կանգնեցին ասին, մենք Ռուսաստանի հետ ենք, Ռուսաստանի հետ խնդրեմ չենք ստեղծելու, Եվրոպայի հետ էլ հա, ինչքան հնարավոր է կհամագործակցենք։ Չես կարող նույնիսկ անել այն, ինչ որ 17 թվին ստանցնել ես։ Չես կարող անել։ Սա է վիճակը։ Այդ դրա համար երբ որ ասում են որ հարգելիներս, եթե իրապես դուք իբր թե ուզում եք Եվրոպա գնաք, ուղղակի չեկա, չէ։ Մենք էլ ասում ենք, եկեք, գնանք ընտրությամբ, ներկայացնենք այլ ընտրանքը եւ ասենք, այո, մեր հաղթելու դեպքում հայտ կներկայացնենք Եվրամիության անդամակցության, եթե չհաղթենք էլ ինչ որ ծանրակշիռ ձայն ստանալու պարագայում, մենք չենք միանա ոչ նրան, եւ այն իշխանությունը, որ եթե հանկարծ ինքը հաղթի, ու ասի դե ժողովուրդը պետք է որոշի, որ ես դիմում գրեմ, մենք ասենք ինչքան ձայն է ստացել, այսքան ձայնը մենք ենք ստացել։ Քեզ չենք միանալու, չենք համագործակցելու, բայց հավաքական ձայներով ժողովրդի մեծամասնությունն ուզում է անդամակցել Եվրամիությանը, դե բարի եղի դիմումը գրել Եվրամիության անդամակցության։ Եթե դու կլնես իշխանություն, եթե դու չես լինի մենք կլենք, դա պարզական է։ Դրա համար ինչքան է կարևոր, որ մենք կարողանանք այդ ծանրակշիռ ձայնը ստանանք։ Որովհետև ինքը վաղը կանգնելու ասի ժողովուրդ ջան, ինձանից ինչ եք ուզում։ Հայ ես ուզում եի Եվրոպա գնամ, բայց լա տեսեք ընդդիմությունն ովքեր են։ Ընդդիմությունը Քոչարյանն է, Գագիկ Ծառուկյանն է, Սամվել Կարապետյանն է։ Այդ ով է Եվրոպա ուզում որ։ Մեր ժողովուրդը դա է ուզում։ Բայց չենք ասել ժողովուրդը պետք է որոշի։ Ժողովուրդը տենց է որոշել։ Իսկ ինչա դուք համաձայն եք դրա հետ, որ ձեզ մեղադրեն, որ դուք որոշեցիք ռուսամետ ուժերին ընտրել։ Պարզ ասում է, չէ, ժողովուրդը պետք է որոշի։ Ուրեմն ձեր ձայնից է կախված։ Դրա համար առաջարկում եմ, այո, հաշվի առնելով այս ամեն ինչը, ինչ որ ես ձեզ ներկայացրեցի, եւ Ռուսաստանի հետ իր վերաբերմունքը եւ խաղերը Եվրոպայի հետ, հստակ ասում եմ, մենք ներկայացնելու ենք այդ այլընտրանքը, այսինքն Հայաստանի շնորհապետական կուսակցությունը, որի ղեկավարն է Գուրգեն Սիմոնյանը եւ այդ ընտրացուցակի մեջ ընդգրկված եմ նաեւ ես, պատվավոր երկրորդ տեղում, որը որոշել է թիմը, որ ես շատ ուրախ եմ եւ շատ պարտավորված եմ ինձ զգում դրա համար։ Եվ ասում են որ այո մենք հեչ դա ենք անելու, չենք միանալու ոչ նրան, որովհետեւ ում միանաս Նիկոլ Փաշինյանին միանանք Պուտինի ծրագիրը իրականացնենք, մարդն ասում է երբեք Ռուսաստանի հետ այսքան լավ չենք եղել։ Թե միանանք այն ռուսական ուժերին, որոնք ասում են ինչքան Նիկոլ Փաշինյանն է Ռուսաստանի հետ լավ, մենք ավելի շատ ենք լավ լինելու։ Ժողովուրդ լուրջ եք ասում։ Բայց դեպքում հարցազակում մենք ինչ չենք մասնակցում ընտրությանը, որ սրանից որևէ մեկի ծրագիրը սպասարկենք։ Իմաստը ո՞րն է։ Բազա չէ այս ամեն ինչը։ Ու դրա համար ասում ենք հարգելիներս, դուք էլ ձեր կողմից իմացեք որ սա ձեր ծրագիրն է, մեր ծրագիրն է, բայց ձեր ծրագիրն է, դուք դա եք ուզում որ մենք իրականացնենք։ Ձեր երեխաների ապագայի ծրագիրն է։ Ավելի աբսուրդ բան դժվար է պատկերացնել, որ ձեր երեխաները Եվրոպայի հետ շփվեն, ազատ գնան գան, բնագրից կարդան անգլերեն, աշխարհի ինֆորմացիան տիրապետեն, գնան ժողովրդավար երկրների հետ բարեկեցությունը տեսնեն, այդ ամեն ինչը տեսնեն, վայելեն այդ ամեն ինչը, բայց նրանց փոխարեն քվեարկեն ուրիշ մարդիկ, որոնք որ խաբվել են փողի վրա, օրը մեկը հայտարարում է որ Սամվել Կարապետյանն է միանում, վաղը մյուս օր այդ մարդկանց քվեարկությամբ ձեր երեխայի ապագան որոշվի Ռուսաստանի հետ ավելի խորը ինտեգրվել, հետո վաղը մյուս օր այդ երեխաները ձեզ չեն ներելու, դուք էլ այդ երեխաներին չեք ներելու, թե ինչ եք այդքան անտարբեր ձեր ապագայի նկատմամբ, բայնապարզ ձեզ ասում ենք, էլ ավելի պարզ ոնց ասենք։ Դրա համար ձեր կողմից անելիքներն էլ արագ ասեմ ու ասենք շատ թեմաներ ունենք։ Եթե հավանում եք սեղ մեկ լայք կոճակը, բաժանորդագրվեք այդ Վարդանտինա YouTube ալիքին սեղ մեկ զանգակ կոճակը գրեք, մեկնաբանություններ գրեք, հարցեր, մաքսիմալ տարածեք, ձեր ծանոթներին ասեք, շատերից այո ստանում եք ինֆորմացիա, որ ասում են, այո, մենք մարդկանց հետ խոսում ենք, ներկայացնում ենք, ասում ենք, լսեք, ցանկություն կունենաք ձեր աջակցությունն ունենաք ծրագրին կտեսնեք նաև ասենք հնարավորությունները Patreon համակարգ կլինի, PayPal կլինի, բանկային փոխանցում կլինի, կանխիկ կլինի, Իդրամ կլինի, քարտային կլինի, բոլոր հնարավոր տարբերակները կա նկարագրական մասում։ Բայց շատ ավելի կարևորում եմ, որ նաև կապվեք Գուրգեն Սիմոնյանի գրասենյակի հետ, գրասենյակի ակտիվ տվյալներն էլ կա հենց իմ նյութի նկարագրական մասում կարող եք բացել նայել եւ տեսնեք ինչով կարող եք օգտակարել։ Բավական ծավալուն աշխատանք է, որը կատարում է գրասենյակը, տեսնում եք որ կազմակերպական հազար ու մի խնդիրներ կարող ալել ցանկացած աջակցություն մեզ համար օգտակար է, բուկլետ բաժանել կլինի, ֆլայեր բաժանել կլինի, տարբեր տեղեր մարդկանց հետ ինֆորմացիա տեղեկացնել կլինի, ձեր ֆինանսական աջակցությունը կունենա գրասենյակին կոնկրետ իրանք կասեն ինչ հաշվի համարին կամ ինչ ձևով ես կարող եմ ինչ-որ բան այնպես չասեմ, ամենաճիշտը նաև որ իրանք հետ կապվեք, իրանք տվյալները տան, որպեսզի ամեն ինչ նորմալ ձևով կատարվի եւ մենք կարողանանք, ասենք, այս խնդիրները հնարավորինս մաքսիմալ ձևով կարողանանք հանրությանը տեղեկացնել, թե մենք ինչ ենք անում, ինչով ենք զբաղված եւ անպայման մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի որևէ միլիմետր անգամ կասկած չլինի, որ կարող է հանկարծ մենք մեր ծրագիրը հետո ինչ որ ասում են կարող է հանկարծ դե որ տեսնեք առաջի փուլում ոչ մեկը չանցավ, երկրորդ փուլում մտածեք որևէ մեկին ձայն տակ, ում ձայն տանք։ Պուտինի ժողովուրդ ջան, դուք ո՞մն եք Պուտինի համար խելքը իրանը չի։ Այսինքն դուք կարծում եք որ պետք է ընտրությանը մասնակցեն որ Պուտինին ձայն տանք։ Լուրջ եք ասում։ Գիտեք քանի մարդ է եկել բանակցելու շատ դեպքերում հետո էլ ասում են չուզեցին միավորվեն, այս արին արեցին, չցանկացան միավորվեն։ Իրականում գալի տեղի բազար էին անում որ համարը պետք է լինեն, որից հետո մեկ է տեսնում ես համաձայնության չկան, գնում են մի հատ ռուսամետ ուժի անուն տալիս, ասում են իրանց հետ բանակցում ենք իրանց հետ։ Բա պատկերացնում եք հանկարծ մենք միամտաբար համաձայնվեինք իրանց հետ բան պայմանավորվեինք։ Գային մի օր կանգնեին, ասեն բա ոնց որ չէ, ոնց որ այնտեղ ավելի լավ բան են առաջարկում։ Կեսից թողեին հայտարարություն անեին դուրս գային։ Բա պետք է կանգնեիք ասեիք այդ է ձեր համախմբումը։ Իսկի չեք ճանաչում ձեր գործընկերներին։ Չգիտեք ինչ կարող ալներ։ Սարկած անգամ կարող անեին։ Այնպես չի որ մենք համախմբմանը դեմ ենք, բայց նաև գիտենք թե ինչեր կարող են անել այդ համախմբման անվան տակ։ Թող իրանք անեն, նայենք ձևը սովորենք։ Իրանք էլ լավ մենք վատն ենք, մենք չենք համախմբվում։ Չնայած մենք օրինակացույց ենք որ համախմբվեն եք, իրանք թող անեն, մենք էլ նայենք ձևը սովորենք, թե ոնց է տեղի ունենում։ Այն օր կհամոզվեք իրական էր նրանց համախմբման ցանկությունը, թե ուղղակի նրա համար էր որ որևէ ուժի խնդրի առաջ կանգնացնեին, թե ինչ նպատակով դա էլ չգիտեմ։